Վարիոր սիրելիներս, այսօր միասին պատրաստելու ենք հավի կրծքամսով, սնկով և եգիպտացորենով աղցան, որի համար մեզ անհրաժեշտ է հավի կրծքամիս, մեկ ատամիկ սխտոր, եգիպտացորեն, սունկ, մայոնեզ կամ թթվասեր, ինձ մոտ մայոնեզի և թթվասերի խառնուրդն է, մի փոքր փունջ համեմ, սև պղպեղ և աստճաշակի աղ։ Սկզբում կտրատում ենք սունկը։ Սունկը կտրատելուց հետո ավելացնում ենք աղցամանի մեջ։ Այնուհետև թել-թել ենք անում հավի կրծքամիսը։ Թել-թել անելուց հետո նույնպես ավելացնում ենք աղցամանի մեջ։ Աղցամանի մեջ նաև կավելացնենք եգիպտացորենը։ Քերիչով կանցկացնենք մեկ ատամիկ սխտորը։ Այնուհետև կկտրատենք մի փոքր համեմի փունջը և կավելացնենք աղցանի մեջ։ Եվ կավելացնենք մայոնեզի և թթվասերի խառնուրդը։ Եվ այնուհետև խառնենք մեր աղցանը։ Կավելացնեմ մի փոքր սև պղպեղ։ Աղը ավելացնելու շատ զգուշ կլինեք, քանի որ հավի կրծքամիսը եփել ենք աղով, մի փոքր աղով։ Եվ մի փոքր էլ աղ կավելացնեմ, շատ քիչ։ Նույնպես մի լավ խառնում ենք։ Ահա սիրելիներս, պատրաստ է մեր համեղ աղցանը։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք տեսանյութը մինչև վերջ։ Շնորհակալ կլինեմ նաև, եթե բաժանորդակրվեք և լայքեք տեսանյութը։ Մնացեք բարյավ։